Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք՝ ուժեղ, բարի, հոգատար, ժողովրդի հոգսերով ապրող ղեկավար, որ ժողովուրդը սիրում է։ Մեզ պետք է նախ հայրենասեր մարդ։ Մեզ պետք է, որ իր երակներում հոսի մաքուր հայի արյուն, որ ոչ թե մտածի հող հանձնելու, այլ եղածը պահելու, այն որոշ տվածներն էլ հետ բերելու, թեկուզ բանակցությունների, թեկուզ միջազգային, եւ պետք է մարդ, որ ոչ միայն Հայաստանում, այլև աշխարհում ինչ որ ճանաչում ունենա, հարգված լինի, հարգեն նրա խոսքը, լսեն, ոչ թե գնա գժություններ անի, ասի, հա, դե հիմա ձեր գիժն է, մենք ինչ անենք։ Նույն բանը Պուտինն ասեց, դուք այդ գժին բերիք, դրիք, հիմա դուք էլ քաշեք։ Ես ինչ անեմ։ Մարդը պետք է ինքը իր խղճի առաջ մաքուր գնա եւ զգա ով է աշխատում, ով հայ ազգի մասին կմտածի, ով կպահպանի մեր ինքնությունը, մեր իշխանությունը ում պետք է վստահվի։ Մեկին, որ կարող է նաև լինել Տիգրան Մեծ, լինել Աշոտ Երկաթ, լինել Տրդատ, բան, թագավոր, որ իսկապես մտածել են մեր հայ ազգի համար, մտածել են մարդու մասին և հավասարություն։ Դեմիրճյանն էր մենակ ղեկավարը, որ Գորբաչովի վրա ասենց մատ էր թափ տալի։ Այ էդ էր մարդը, էդ էր ազգասերը։ Նախ առաջին ազնիվ, հայրենասեր, հասկանում ես, գողավազակ չլինի ու սիրի իր ազգին։ Մեզի պետք է, եթե եկալ ենք Հայաստանի մասշտաբով Դեմիրճյանի պես ղեկավար, կամ էլ Ընդհանուր Սոյուզի մասշտաբով մի հատ Ստալինն է հարկավոր, որ այս ժողովրդին ու եւ այլն կարողանա ղեկավարի, երկիրը երկիր դառնա։ Ամուր, խոստումնալից եւ վախկոտ չլինի։ Ամենակարևորը, էս մեր բոլոր մեր քաղաքացիական, իզուր եմ ասում քաղաքացիական, քեմալական պետության ներկայացուցիչները վախկոտ են, բոլորը։ Քաղաքացիական պայմանագիր քեփ է, դրանք քեմալական պետություն են։ Ուրիշ բան էլ կա, միկրոֆոնով չեմ։